BMW 39-ի խնդիրը հետևյալն է, շարժիչը M52 դու, որ շարժիչն աշխատում է ընդհատումներով, այսինքն պերեբոյի նման, և ձեռքը դնում ենք շարժիչի վրա, զգում ենք, որ այն հավասարաչափ չի աշխատում, կան պուլսեր, իսկ գազի պեդալը սեղմելուց շարժիչի արագությունը ավելանում է ընդհատումներով։ Խնդիրը կարա լինի մի քանի պատճառով, խնդիրներ սվեչաների հետ, խնդիրներ կոճերի հետ, կոճերի մուշտուկների հետ և մեքենայի շարժիչը կառավարող դիմայի բլոկի հետ։ Սկզբում բացենք շարժիչը կառավարող բլոկը, նայենք կոնտակտները, հնարավոր է, որ եղանակից հետ կապված նկարակալեն կոնտակտները, որի արդյունքում էլ այս խնդիրը կա։ Դիագնոստիկայի ժամանակ նաև ցույց է տալիս, որ խնդիրներ կան ու կայծի բաց թողումներ կան որոշակի ցիլինդրների հետ։ Նախքան բլոկի քանդելը անջատում ենք ակումուլյատորը, օրինակ մասսան։ Շարժիչ կառավարող բլոկը գտնվում է սալոնի օդի ֆիլտրի տակ, հետևաբար նրան հասնելու համար պետք է հանենք օդի ֆիլտրը։ Իր ընդհանուր կորպուսով այն հանելու համար սկզբում անում ենք դեպի սալոն գնացող պատրուկան, մենք օդի ֆիլտրը, որից հետո հանում ենք այս բանալին, որից հետո դուրս ենք հանում ֆիլտրի կորպուսը։ Ահա այստեղ այս ամանի մեջ, տակ մեջ գտնվում է շարժիչ կառավարող բլոկը, որը հանելու համար կամ նրան հասնելու համար քանդում ենք այս 4 բոլտերը։ Քանդեցինք 4 բոլտերը, այժմ հանում ենք այս կափարիչը, որի տակ արդեն գտնվում է շարժիչ կառավարող բլոկը։ Այստեղ գտնվում է ավտոմատ փոխանցման տուփի բլոկը և շարժիչը կառավարող բլոկը։ Այն իր տեղից դուրս բերելու համար ձեռում ենք այստեղի բանալիներից և քաշում ենք դեպի դուրս։ Նախքան այդ հանենք բոլոր լարերը, սեղմում ենք այս բանալից և քաշում ենք հետ։
Հանեցինք բոլոր լարերը, այժմ սեղմում ենք այստեղի բանալիներից և դուրս ենք քաշում շարժիչ կառավարող բլոկը։ Ահա և մեր դիմիայի բլոկը շարժիչ կառավարող։ Այնուհետև մանր շուշաթղթում ենք կանտակները, որպեսզի մաքրվեն ագարներից։ Մաքրեցինք կանտակները, այժմ տեղադրենք իր տեղը և միացնենք լարերը։ Միացրեցինք բոլոր լարերը, այժմ միացնենք ակումուլյատորը և փորձենք։ Ավարտելուց հետո միացնում ենք ակումուլյատորի հետ։ Արեցինք մեքենան, նորից դիագնոստիկա ենք անում և տեսնում ենք, որ խնդիրներ ունենք առաջին և երկրորդ պորշինների հետ։ Այս խնդիրը նավը բլոկից չի, անցնում ենք շարժիչի վրա գործողություններ կատարելու։ Հաջորդ պատճառը, որ կարա մեքենայի շարժիչը նորմալ չաշխատի, այլ աշխատի պերեբուներով, հնարավոր է լինի խնդիրը մուշտուկների, սվեչաների իսկ հանդում ենք շարժիչի կափարիչը, խնդիրը մեքենայի դիագնոստիկայի առաջի և երկրորդ սվեչաների հետ է կապված։ Մենք խնդիր ունենք այս երկու պորշինների հետ։ Համոզվենք արդյոք աշխատում են սվեչաները նորմալ։
Հանեցինք սվեչաները, առաջի և երկրորդ։ Առաջին ըստ գույնից իդեալական աշխատում է, երկրորդը մի փոքր մրվել է, հնարավոր է ավելի շատ խնդիրը լինի երկրորդ պորշինի հետ։ Մեր համակարգն աշխատում է այսպես, սվեչա, մուշտուկ, կոչ։ Այժմ ստուգենք սվեչաները։ Հատուկ գործիքի միջոցով այժմ ստուգենք սվեչաները։ Երկու սվեչաներն էլ նորմալ աշխատում են։ Սա 1000 оборотն է շարժիչի։ Խոսքով խնդիրը սվեչաներից չի։ Սվեչաները կարող են ձգել իրենց տեղը։ Բացի սվեչաներից հնարավոր է խնդիր լինել այս բնիկներից, երբ այստեղի գտնվող կափարիչի պրագլատկեն խնդիր ունենա, ոնց որ այժմ այն ունի, սակայն մոտ այս արանքներից չի լցվում սվեչաների մոտ։ Եթե այստեղ հայտնվեն յուղի հետքեր, հնարավոր է խնդիր լինի պրագլատկայից։ Քանի որ այստեղ յուղ չկա, սվեչաներն էլ նորմալ են, ձգենք սվեչաները իրենց տեղը։ Քանի որ երկրորդ սվեչան ավելի մրոտ էր, հնարավոր է խնդիր լինի երկրորդ մուշտուկից կամ կոճից։ Չնայած որ առաջին հայացքից այս շատ խնդիրներ չունի։ Ամենայն դեպս փոխում ենք երկու մուշտուկներն էլ։ Ահա, նոր մուշտուկը։ Կփոխենք նաև երկրորդինը, որպեսզի անիմաստ շատ ժամանակ չծախսենք։ Այժմ տեղադրենք իրենց տեղը և փորձենք տեսնենք ինչ ստացվեց։ Ուզում եմ ներկայացնել նաև մեկ տարբերակ, ևս երբ չկա դիագնոստիկայի ծրագիրը կամ սարքը մեքենային միացնելու համար, որպեսզի կողմնորոշվենք, թե որ
կատուշկայից կամ սվեչայից է խնդիրը, կա նաև այսպիսի գործիք, որը միացնում ենք կատուշկային, այն ծառայում է որպես սվեչայի փոխարինող եւ այսպիսի ռեգուլիրովկայով տեսնում ենք, թե որքան հեռավորության վրա է խփում կայծը։ Կայծը 10 ատմոսֆեր ճնշման ժամանակ 1000 վոլտը կարողանում է անցնել 1 մմ տարածություն։ Հետևաբար մեր կատուշկաները, քանի որ 30 կՎտ-ի են ըստ իրանց պարամետրերի, այն պետք է խփի մոտավորապես 3 սանտիմետր տարածություն, երբ ճնշում չկա։ Հետևաբար հեշտ կողմնորոշվելու համար կատուշկայից է խնդիրը, թե սվեչայից, կարող ենք միացնել սվեչայի փոխարեն այս սարքը կատուշկային, իսկ մյուս ծայրը ավտոյի մասային։ Իսկ եթե ունեք նաև այսպիսի սարք, այն ծառայում է որպես մեքենայի շարժիչ կառավարող համակարգչի փոխարինող սարք, կարող ենք այս սարքին միացնել կատուշկան եւ առանց մեքենայի մոտ գտնվելու փորձարկել։ Մի խոսքով այս սարքը պետք է, երբ չունենք սա, կարող ենք փորձարկել մեքենայում, մեքենայի մոտ, իսկ այս սարքի առկայության դեպքում կարող ենք ամեն ինչը փորձարկել տանը, ոչ մեքենայի մոտ։ Սկսենք ստուգելը։ Միացնում ենք այս երկու սարքերն իրար հետ։ Ինչպես տեսնում ենք, ոչ մի ռեակցիա չկա։ Այժմ մոտիկացնենք տարածությունը եւ տեսնենք, երբ է սկսում կայծ տալ։ Կայծը սկսեց առաջանել 2 սանտիմետրից ավել, 2 սանտիմետրից, բայց շատ թույլ։ Անգամ ամենամոտիկ տարածությունում այն շատ թույլ է։ Խոսքով 2 սանտիմետրից սկսեց այն էլ թույլ։ Իսկ մոտավոր այն տալիս է 20000 վոլտ լավագույն դեպքում։ Սա մեր վնասված կատուշկան էր, որը չէր աշխատում մեքենայի վրա։ Այժմ տեղադրենք մեքենայի վրա գտնվող մեկ այլ կատուշկա, որը խնդիր չէր ցույց տալիս դիագնոստիկայի ժամանակ։ Այժմ միացնենք սարքը։ Եվ ինչ ենք տեսնում, որ այն ավելի ուժեղ է խփում անգամ 3 սանտիմետր հեռավորության վրա, ավելի ենք հեռացնում, անգամ 4 սանտիմետր հեռավորության վրա այն կայծը խփում, այսինքն մոտ 4 կՎտ հոսանք է այն արտադրում։ Այս կատուշկան իդեալական վիճակում է գտնվում։
այժմ ստուգենք մեկ այլ կատուշկա, որը նորն է, սա նոր կատուշկան է, որը 3 սանտիմետր հեռավորությունը հանգիստ հաղթահարում է, այսինքն այն նույնպես նորմալ վիճակում է, այն նույնպես մոտավոր 4 սանտիմետր կարողանում է նորմալ տարածություն հաղթահարել, հետևաբար այն նույնպես տալիս է մոտ 4 կՎտ հոսանք։ Խոսքով այս երկու կատուշկաները լրիվ նորմալ վիճակում են և տալիս են 4 կՎտ լարում, իսկ այս կատուշկան մինչև 20 էր, այն էլ շատ թույլ ամպերաժ է։ Հետևաբար այս կատուշկան չի աշխատում, այն պետք է փոխարինել։ Այս նույն կերպով կարող ենք ստուգել բոլոր կատուշկաները և համոզվել կամ գտնել խնդիրը, թե ինչու՞մ է, որ մեքենան աշխատում է ոչ նորմալ, այլ պերեգոներով։ Այս երկու սարքերի կամ անգամ այս մեկ սարքի ունենալու դեպքում կարելի է նաև գնել ոչ նոր կասկածելի ծագումով կատուշկաներ, այլ նաև օգտագործած մեքենայի վրից հանած կատուշկաներ, որոնք փորձելուց հետո, եթե այն նորմալ աշխատում է, տեղադրել օրիգինալ, բայց օգտագործված կատուշկաները։ Մի խոսքով, մեր մեքենայի ոչ նորմալ աշխատելու պատճառը կատուշկան էր, այլ ոչ թե սվեչան կամ մուշտուկը։ Հետևաբար պետք է փոխվի ընդհանուր կատուշկան։